Աշխարհի մի շարք երկրներում ձեռնարկվում են կանխարգելիչ միջոցառումներ նոր տիպի կորոնավիրուսի տարածոմակող ուղղությամբ։ Այդ նպատակով ժամանակավորապես փակվել են միջպետական սահմանները, դադարեցվել է միջակերպերի միջև օթային հաղորդակցությունը։ Միջոցներ են ձեռնարկվում մարդկանց զանգվածային կուտակման բարիերը սահմանափակելու համար։ Այդ նպատակով չարգրվել են զանգվածային միջոցառումները, ժամանակավորապես դադարեցվել է սոցիալ-մշակութային օբյեկտների, առևտրի կենտրոնների գործունեությունը, իսկ ճարարաների եւ ռեստորանների աշխատանքը տանկը համանափակվել է Բացի այդ, հաշվի առնելով կորոնավիրուսի տարածման արագությունը, Ադրբեջանն որոշվել է լրացուցիչ միջոցառումներ ձեռնարկել մարտ կան ցանգվածային կուտակման վարերում։ Այդ առումով մարտի 23-ից մեկ ամի ժամկետով կփակվեն երկի տարածքում գործող բոլոր խանութները, բացառությամ մթերաների եւ դեղատներ։ Աշխանում կորոնավիրուսի տարածման եւ դրա դեմ պայքարի մասին տեղեկությունները ընկալել է ցանոթանալ առողջապահության համաշխարհային կազմակերպության կայքում։ Իսկ Ադրբեջանում COVID-19-ի շուրջ ստեղծված իրավիճակի մասին տեղեկությունները դրամադրում է նախարների կաբինետի ինքից օպերատիվ շտաբը։ Միջդեր ադրբեջանական ավիաօղներ ընկերությունը կառավարության հանձնարարությամբ շարունակում է չվերթներ իրականացնել Արձերկում գտնվող ադրբեջանցերին հայրենիք վերադարձնելու համար։ Ադրբեջան վերադարձած բոլոր քաղաքացիները անցնում են բուժզննում եւ տեղափոխվում կարանտին։ Չվերթերի չվացսակը կազմվում է նախարների կաբինետի ինքից օպերատիվ շտաբի կողմից։ Աշխարում COVID-19 կորոնավիրուսով վարակվել է շուրջ 300 հազար մարդ։ Վարակվածության զոհերի թիվը կերազանցել է 110 հազարը, վերականգնվել է ավելի քան 88 հազար մարդ։ Այս մասին ասված է առողջապահության համաշխարհային կազմակերպության տարածած հաղորդագրության մեջ։ Օրվա ընթացքում հիվանդության հաստատված դեպքերի թիվը աճել է 34-ով, մահացել են 1600-ը։ Վարակվածների եւ մահացածների թվով առաջատարը Եվրոպան է։ Երկրորդ տեղում արևմտյան խաղ օվկիանոսյան տարածաշրջանն է, որը մասնավորապես ներառում է Չինաստանը, Հարավային Կորեան և Ճապոնիան։